կասեն նաեւ օրինակ ասենք քերիս ակադեմիկոսը դենք վեցին ծառայողական բնակարան դա ընդունված է հայտնի նաեւ արվեստի գործիչների դիտության գործիչները այս տրադիցիան կարծես թե շարունակվում է հիմա ճիշտ է դա թե սխալ դա է հարցը նաեւ տալիս էին Բարսաշյան ժանակ պաշտոնատար անձանց այստեղ ուրիշ խնդիր կա որը պետք է ասենք մենք որ ուսումնասիրությունների արդյունքում վեր էինք անել որ շատ անգամ տրվել են ոչ այդպիսի Բարսաշյան պաշտոնատար պետ բյուջեի հաշվին այդ երաստավամասի պատմությունը որ մենք վեր անեցինք երբ որ պաշտոնեն ստացել են բնակարաններ որպես ասենք ազատամարտիկներ եւ այլն այսպիսի ինչ որ պատմություններ են եղել սա ուրիշ հարց է սա արդեն իսկապես պետք է լուրջ լուրջ հետաքննության մի թե որ ինչպես է եղել որ այդպիսի մարդիկ ստացել են այդ թաղամասում բնակարաններ այդ պատմությունը այլ է եթե այս խնդիրը եղել է բայց ասենք ծառայողական բնակարան տրամադրելը դա ասում եմ վիճելի հարց է իսկապես պետք է դա շարունակել խորհրդային տարիներից եկած պրակտիկան թե ոչ դա ուզեմ ասել եք տարանջատենք ինչի մասն է խոսքը դու այդ ծառայողական բնակարանի թե այդ մախինացիաների արդյունքում ասենք որպես երկասարդ ընտանի կամ որպես ազատամարտիկ կամ որպես Բարսաշյան պաշտոնյա ստանում են մարդիկ որոնք չպիտի ստանային